Դուք ի՞նչ կարծիք ունեք կիրակի օր անցկացվող պատարագի հետ կապված, գնալու եք, մասնակցելու եք։ Այո, գնալու եմ։ Ասում են, որ նա չի կարող, հա, տվյալ անձը պատարագ մատուցել, որովհետև կարգալույծ է հռչակված։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Այս դեպքում, երբ որ գնում եք մի պատարագի, որտեղ ըստ Մայրաթոռի կարգալույծ հռչակված քահանա։ Ես այդպես չեմ համարում։ Ցանկություն ունեցողները մասնակցելու են, ես էլ նույնպես մասնակցելու եմ։ Չեք կարծում, որ բախում կլինի, կգան տարբեր կողմերի աջակիցներ եւ խնդիր կլինի, այն էլ եկեղեցում։ Պետք է բախում լինի։ Ովքեր որ կփորձեն բախում հրահրեն, նախ չի ստացվի դա իրանց մոտ, երկրորդն է չեմ կարծում, որ կարա տենց ինչ-որ մեկը լինի, որ փորձի բախում հրահրի։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները դուք կիսում եք, որ օրինակ ասում է կաթողիկոսի եղբայրը KGB-ի գործակալ է կամ Մայրաթոռում մոլագարներ կան, սեռական մոլագարներ կան։ Վարչապետը եթե մի հայտարարություն անում է, ուրեմն գիտի ինչ հայտարարություն է անում եւ կարծում եմ այդքանը հերիք է։ Ու եթե մի բան որ ասում է, ուրեմն ինչ որ բաներ կա որ ասում է։ Ինչեր։ Դե ճիշտ է ուրեմն մի բան որ ասում է, էլի։ Ես այդ կարծիքը չեմ լսել անձամբ, ինչը որ ասում եք, ինչը որ ասել է ինքը, ուրեմն գիտի ինչ է ասում ու պատասխանատու ձևի իր բոլոր ասածները համապատասխանում է իրականությանը։ Չեք լսել, բայց վստահ եք, որ ճիշտ է ասել։ Ես չեմ լսել։ Քանի դեռ չեմ լսել, չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Հիմա դուք կարող եք ինձ մի հատ բան հարցնեք, որ այդպիսի հայտարարություն արած չլինի, օրինակի համար։ Հարց ու պատասխանի ներկա չէի՞։ Եթե ես չեմ լսել, չեմ կարող Հարց ու պատասխանի ներկա չէի՞։ Չէ, որ ներկա լինեի, անմիջապես կպատասխանեի։ Բայց ինչ հայտարարություն որ անում է, բոլոր հայտարարությունները ես կիսում եմ։ Այդքանը, շնորհակալ։ Նաև այդ հայտարարությունը։ Ես ասեցի, ես չգիտեմ նման հայտարարություն եղել է թե չէ։ Ինչքան էլ որ դուք կիսում։ Ինչքան էլ որ դուք ասում եք նման հայտարարություն, հիմա դուք կարող եք ինձ մի հատ հարց տաք, շատ դեպքերում ոնց որ լինում է, շատ լրատվականներ հարցեր են տալի, մի րոպե։ Մարդիկ կան հարցեր են տալի, ասում են, էս ինչ մարդը սենց բան է ասել, ու տենց բան ասած չի լինում։ Ես ոնց կիսեմ այդ կարծիքը, եթե տենց բան չի եղել, օրինակ։ Եթե դուք որ ասում եք, անձամբ վարչապետի տեսակետներին, ես բոլոր տեսակետները կիսում եմ։ Եթե անգամ չեք լսել, բայց կիսում եք։ Ես ձեզ պատասխանեցի, կարծում եմ բավարար, էլի, ասեցի, եթե մի հայտարարություն անում է, ուրեմն գիտի, որ մի բան կա, որ անում է այդ հայտարարությունը։ Խնդրում եմ հարցը ուշադիր, ասում եմ, եթե չեք լսել, էլի կիսում եք։ Պատասխանեցի ես ձեր հարցին, շնորհակալություն։